Այսօր մայիսի 15-ին 1905 թվականին հիմնվեց Las Vegas քաղաքը։ Հոգեբանները պարզել են, որ Las Vegas-ը Վատիկանից հետո երկրորդ քաղաքն է, որտեղ մարդիկ ամենաշատն են աղոթում։ Եվ որ նստած են ու մամ կոսուկտուրիչան ու մետրոն ու դում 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 Քարսուն տարի լրացավ, քարսուն տարի շուտ անցավ, կյանքս բեմին տվեցի, առանց կնիկ մնացի։ Ահ, ճարեի, ճարեի։ Ոչ, ոչ, մի՛